Բարի լույս բոլորին, առավոտ ժամը 8-ն է, եկել եմ այգի, տեսեք ինչ նորություն ունենք, այս սա ունենք, ընկերներ, վերցրել ենք սա, այս սենց ինքը 2.70 թե 80, սենց 1.80 լցնում եմ, հույսով եմ այս ամեն ինչը նորմալ փակ է, ոչ մի տեղից ջուր չի գնա, ընկերներ, լցնում եմ, թողեմ մի քիչ արևի տակ, մի քիչ ավելի ուշ բուջուրներին բերեմ և թող մի քիչ ուրախանան, չգիտեմ լավ տեղ եմ ընտրե թե վատ տեղ եմ ընտրե, հովա հով չի չեմ կարող ասեմ, բայց սա է տվյալ պահին, ուրիշ հարմար տեղ չեմ իմանում ուր կարող եմ դնեմ, ժողովուրդ, այսինց, թող լավ լցվի, այստեղ նշված է միջև ուր պետք է լցնել այնտեղ, այս սևը տեսնում եք, սենց ալիքներ է նկարած, այսինքն միջև տեղ է թույլ է տրվում լցնել, բավականին մեծ է, գիտեք, մեծ մարդ էլ կարա մեջը մտնի, 2, 3, 4 երեխա հանգիստ մեջը կարան խաղան, տեսնեք ինչքան կտևի սրա կյանքը, ինչքան կտևի, միջև ուր կհասնի, ժողովուրդ, տեսնենք, ցույց տամ ձեզ մի քիչ իմ բերքը, այնքան շատ ձմերուկ ու բան կա, ժողովուրդ, չգիտեմ ոնց ցույց տամ ձեզ, իրանք թաքնված են բոլորը, տարատեսակ վայրերում, մեկը սա է, մի հատ երեկել եմ գտե, գիտեք, հինա, ներքևը տեսակ, մեկը նա, այնքան շատ է, հեսա, մի հատ էլ ստեղ է, շատ են, ու իրանք սենց փաստացի, ես կարծում եմ իրանք միաժամանակ պետք է ոնց որ աճեն, որտեվ միաժամանակ են, չէ, տերևները մեծացել, բայց փաստացի այդպես չի, փաստացի ինքը շատ տարբեր ժամանակ է մեծանում և ամեն մեկը մի ժամանակ է աճում, փաստորեն տենց է, ես դրա մասին տեղյակ չէի, ճիշտը որ ասեմ, չգիտեմ ոնց ձեզ ցույց տամ, ջրել եմ հետնել նոր, մի քիչ բանա, կեղտոտա հատակը, տեսնենք իմ սեղը, սկսում է դեղնել ժողովուրդ, տեսնում եք, բասիկ հլը մոտեցնեմ, կարելամ ցստամ նայեք, դեղնում է, արդեն դեղնում է, արդեն սկսել է դեղնել, ստե էլի մի քանի հատ սեղ կա, տարբեր տեղեր կախված, շատ հետաքրքիր բան է իհարկե ժողովուրդ այս բնությունը, խենթանալու բան է, մեր մեջ ասած, այս ինչ հա, սուն կա, ստեղ այս սուն կա, ժողովուրդ մեկը գիտի, ողո սուն կա, պոկեմ, ես չի տեսեք գիտեք, նենց էլ խիտ է սրա, այս տերև մերև ես ամեն ինչը, մեկ նենց եմ վախենում, ասում եմ, բարձացնեմ տակը ոցնին, ժողովուրդ ես սուն կա, հա, հələ մտ նայեք էլի, ով է հասկանում, բայց ինքան շատ է տակը, ստեղ լիքը կա, հաստատ սուն կա, հաստատ, այս տեսնենք հələ սա ինչ կլնի, այս սենց լավ աճում է հələ որ, ռուկոլան արդեն պոկել ենք, կերել ենք, մնացածը դեռ ոչ, հələ եկեք տեսնենք, այս ամենամեծ ձմերուկը ինչ օրի է, ուրա, այնքան բան կա, ինչ են ասում մողեսներ, հələ նայք ինչ մեծ է, զգում եք իմ ձեռը ու ինձ չափը, այս հեսա ուր որ է այս հոմա, ու գիտեք ինչ ամնակայոր չեմ հիշում ինչ սորտ եմ տնգեմ, մի հատն էլ ստեղ է ժողովուրդ, նայեք, հենա, ինձ թվում է, եթե չեմ սխալվում, այս մեկը sugar baby կոչվում, այսինքն են փոքր տեսակի ձմերուկներն են, որոնք չեն մեծանալու շատ փաստացի, մնում է սրանց գտնենք դեռ ժողովուրդ, կարող են այս տեղերում աճեն, որ ես ոչ է տեսնեմ, ոնց եմ իմանալու, ով են, ինչ են, ուր են, այս ձմերուկա, այս սեխա, մամա ջան, աստված գիտի ժողովուրդ, վախենում եմ մի քիչ էլ, ճիշտը որ ասեմ, ես հələ վախենում եմ, բայց շատ են, ձմերուկները շատ են, եմիշը մի քիչ ավելի քիչ է, ձմերուկը ավելի շատ է, այս էլ բիբարն է, բայց բիբարները ինչ-որ սենց խնդիր ունեն, նայեք ընգնում են գետնին, հենա, փոքր չմեծացած, կարմիր, ինքը արդեն ընգել է գետնին, այս մեկը, նայեք, կծուչի իմիջայլուց կերել ենք արդեն, քաղցր բիբարները,
Ոյ, դժվար գործ ամեն դեպքում ես ձեզ ասեմ։ Ես իմ հաճույքի համար եմ անում պատկասնում մարդ, որ կանի այս ամենը իր վաճառքի համար, ինչ դժվար կլինի իրանց ժողովուրդ էս խնամել եւ այլ։ Այսքան լցվեց, նայեք։ Ինչ է սիրուն բանա, երկնագույնա, չէ։ Մի տեսակ այս արևի հետ այս գույները գնում են, նկատել եք։ Այս ինձ եղանակի հետ ժողովուրդ, այս երկնագույնը, կանաչը, սենց տիպի այս հատակները, այս կարմրոտ հատակները, ինձ սիրուն է։ Հələ սրան նայեք, մոռացածս տամ, սպասեք։ Մոռացած ես ցույց տամ, ոնց կլինի։ Հələ սրան նայեք։ Էսով է, տեսեք։ Նայեք ինչ սիրուն է։ Սենց ինքը իրան, նայեք։ Այս սրա հակառակ կողմից սենց աճել է ու սենց լիքը ծաղիկա վրան սաղ կոկոմա ու նենց հետաքյա մեր կոմա աճը կարար փողոց աճեր, չէ։ Հենց մեր կողմա աճը, ասում ես ինչ ձևով կարելի է սենց կպցնել այս պատին, որ սենց հենց այդ պատի վրա աճի, ինչ է կարծում հնարավոր է դա, որ չկորի էլի սա, նենց սիրուն է ժողովուրդ, հələ չգիտեմ, մոտեցնեմ նայեք հələ ստե նայեք։ Ու ամբողջը վրա մեղուներ, տարբեր տեսակի, այսինքն ինքը լավ բան է, էլի որ մեղուները իր վրա հավաքվել են։ Մի գեղեցկություն, ժողովուրդ։ Մի գեղեցկություն, ձեզ կարող եմ ասեմ։ Սպասում եմ սա լցվի, գնամ տուն։ Ես ինչ որ մի քանի բան գործ անեմ, մի քիչ նախաճաշ բան պատրաստեմ։ Հետո սա երևի կտաքանա, ճտոներին կբերեմ։ Երեք տեսան ոնց ենք պատոհանից բերել արդեն փչում, մի գոռում են, մի ուզում են իջնեն ներքև, մեկը լացում է, ես չեմ կարա սպասել մինչև վաղ ասում է, ես ինչ ուզում ասել, ժողովուրդ, մենք փոքր ժամանակ կարապի լճում ենք լողանում հանգիստ, բան չի եղել, մի օր էլ կսպասեք, բա ժողովուրդ, հիմիկվա երեխեքը չեն կարա այդ բաները հասկանան, որ մենք ես անձամբ ուրիշների մասին չեմ կարող խոսամ, լողացել եմ կարապի լճով, որտեղ մեր տան մոտ էր եւ բոլոր կենտրոնի երեխաները մեջն էին։ Ամոթալի փաստա, բայց պիտի ասեմ։ Ինչպես նաեւ պապլավոկն եմ մտել։ Բա ժողովուրդ, այդպես։ Սպասեմ լավ լցվի ու ես բարձանամ վերև, նայեք այս խաղերը այս ջրի վրա ինչ գեղեցիկ է, չէ։ Երեք ոնց որ մեր ծանոթները, ընկեր չեմ կարող ասեմ, ծանոթ եկել են մեր տուն, ամուսնուս հետ են աշխատում, իրանք տենց ընկերական են, հա, դուրս են գալիս եւ այլ ամուսինը, կինը կլինեն մի 60-65 հայրի այ տենց թոշակի են անց մի խոսքով։ Շատ լավ ընտանիք է ամեն դեպքում, տուն են գնեմ, սեփական, հիմա փոփոխություններն են անում, երեք կանչեցին, ես արդեն գնացի, նայեցի, չափագրեցի եւ այլն, հեսա պետք է սկսեմ դիզայն անեմ։ Շատ հետաքրքիր են իրանց մոտեցումը ու կախված չի հիմնականում գումարի չափից, կարող է իրանք գումար ունեն, բայց օրինակ մեր նման միջև վերջին կոպեկը չեն դնի տան վրա, ասենց ասեմ դες, հա, մենք հայերս ունենք այդ բանը, որ մենք սիրում ենք ծախսել, մենք գնահատում ենք սիրուն բաները, մենք պատրաստ ենք այդ սիրունության համար վճարել, իրանք ոչ։ Ուրեմն տունը, ասենց սեփական տունը, ոչ շատ մեծ եւ կլինի 100 քառակուսի, մի հարկանի տունի կա, իր այգիով ամեն ինչով, դից հավես։ Թոշակառու մարդկանց համար 2 հոգի իդեալական է։ Ասում եմ, բացատրեց ինչ ոնց եւ այլ, ասեմ հիմա ինչ ոճով ենք սա անելու, ասում է դե մոդեռն։ Հետն էլ ասում է, դե տուն ասում է մի քանի կտոր կահույք ունեմ, ափսոս է, հո չեմ գցելու, դրանք բերելու եմ։ Ասում կարող եմ տեսնեմ ինչ կահույք, հա, ժողովուրդ ցույց տվեց։ Ուրեմն մի հատ սենց անկյունում, հենց սենց անկյունային կահույք է, բարոկո, ռոկոկո, չգիտեմ ինչ, խայտարակություն մի հատ, ասում է սա հին է, մեր պապիկից է մնացել, մենք չենք ուզում գցենք, ես ուզում ենք դնենք, ասի լավ, փորձենք։ Մի հատ ուրիշ կահույք ասում է սերվանտ, այսինքն որ մեջը շուշեղենն են, հա, դնում։ Դա եմ ուզում պահեմ, էդ էլ ափսոս, որտեվ իսկական փայտ է, էդ էլ ուզում դնեմ ճաշասենյակում։
Հետո ասում են մահճակալը, դե ասում են մեր տան մահճակալը կբերենք, ինչ լավ մահճակալ ասում է, ինչի փոխեմ իզուր տեղը, ասում է հինա ճիշտ է մի 10 քանի տարվա է, բայց ասում է լավն է, այնց փեդից լավ մահճակալ է իր կամոդներով իր բանով, պահարանով, ուզում եմ ասել ինչի եք ինձ կանչել ժողովուրդ, կանչել եք որ ինչ անեմ, բայց փաստացի էտա կանչել են, հիմա դե ես պետք է անեմ ու փորձեմ չգիտեմ ոնց այդ կահույքը այդտեղ ինչ որ ձևով տեղադրեմ ժողովուրդ։ Մի հատ նայեք էս իմ շրջակայքի ծառերը ինչ սիրուն են, ինչքան կանաչ է այսքան տեղը։ Գեղեցկություն է, չէ։ Վերջ լավ ժողովուրդ, ես ձեզ մաղթում եմ լավ օր։ Վերջ ինձ թվում է ես հիմա գնամ անջատեմ, որտեղ արդեն համարյա հասավ են նիշին ջրի։ Ես գնամ վերև, մի քիչ պատրաստեմ նախաճաշ եւ այլն, սա էլ այդ ընթացքում ենթադրում եմ սառը չգիտեք, տակա։ Երևի գետնի տակ էլ արդեն սա տակած է։ Ամեն դեպքում մի քիչ էլ թող տականա, գնամ ճուտիկներիս լողազգեստները հագցնեմ, մի քիչ երևի ուտելիք վերցնեմ, սոկ վերցնեմ, մի քանի բան վերցնեմ, գամ ու թող խաղան ամբողջ օր, չէ՞, ինչ եք կարծում։ Եթե չեն գնացել ոչ միտեղ հանգստանալու, գոնե թող սենց խաղան երեխեքը։ Բոլորիդ բարի օր։ Unboxing ժողովուրդ։ Եկավ այն ինչ որ պատվիրել եմ դպրոցի համար Amazon-ից։ Իդեպ եկավ ոչ դուրը զանգեց, ոչ ծեծեց, այսինքն ոնց որ այգում գցեց այդ Պարիսպից ներս ու գնաց։ Մինչ սկսել ուզում եմ մի հատ ցույց տամ այս դեղցերը, խնդրում եմ միած տե նայեք։ Հələ սրանց չափը նայեք, հələ սրա չափը նայեք։ Սս դեղց տեսեք, այդ ինչ համով է։ Un profumo di pasta. Դա սուտ մանջում։ Նայեք, միած սրա գեղեցկության եք, այդ ինչ համով են, այսպես։ Ու հələ սրանց նեկտարինները։ Նեկտարինը իհարկե սրա հանդեպ ոչ մի բան է։ Ամեն դեպքում անցնենք մեր պատվերին։ Փորձենք տեսնենք, հույսով եմ ամեն ինչ եկել այն ինչ որ պետք էր։ Ժողովուրդ։ Անոր։ Բացենք։ Ինչ դժվար է ասում, այս կոնցենտրացիան չես կարողանում հասկանալ։ Ուրեմն։ Արդեն գիտեք որ ես ակտիվ երեխաներին պատրաստեմ դպրոցին, ոչ միայն գնումներով, այլ նաև այսպես։ Տարբեր գրքեր եմ գնում, հետաքրքիր նոր Սա գնել եմ Էջիպտո per bambines, Եգիպտոսի երեխաների համար։ Հիմա կկարդանք, կտեսնենք սա իրենց ինչ է ներկայացնում, մի քիչ տխուր է, ես կարծում եի մի քիչ ուրիշ բան էի սպասում, ճիշտ որ ասեմ, ավելի շատ էի նկարներ սպասում, որ իրանց ցույց տայի հետաքրքիրներ, չէ, ես էլ Amazon-ով գիք չեմ պատվիրի, ժողովուրդ, որտեղ մեջը չի երևում, դու մենակ պատվիրում ես սա։ Իսկ մեջը դու փաստացի չես տեսնում, ինքը ամբողջը սենց սովորական, սենց էժան թղթի վրա սովորական տպագրված բառեր են եւ ոչ շատ լավ որակի նկարներ չէ, ես ասա չեմ պատվիրի կյանքում գիրք Amazon-ով, այդ հեչ, ինչեւ չվերցնեմ, նայեք դրսից ինչ սիրուն է, չէ, քեզ հիմա ներսնել է սենց լինելու, բայց ոչ։ Դե լավ, կկարդանք ամեն դեպքում սա, տխրեցի մի քիչ, բայց ոչինչ, այդ ուղղակի չեմ առնի, այսինքն դաս։ Այնուհետև վերցրել եմ այսպիսի պենալ, որտեղ ինչպես ասեցի, այն մեծ պենալը գրչատուփը, հա, ճիշտ խոսանք, ենթադրում եմ, որ չի տեղավորվի։ Այս մնում է հասկանալ սա ստեղից ոնց պետք է փոկենք։ Այս սենց պետք է լիներ, թե իրանք պետք է սա փոկեին։ Այսպիսի պենալ է, Էլզայով, բացում ենք, այսպես, մեջը կդնի իր բոլոր մատիտները եւ այլն, հենց այդ բրենդն է, Frozen-ի բրենդն է, այսինքն մերչն է, ասենք ասենք։ Սրա, եթե չեմ սխալվում, տվել եմ 14 եվրո, զեղ չէր 14 եվրո։ Այս մեկ։ Հույսով ենք սա ավելի լավ դուրս գա, եկեք տեսնենք։ Այս այնա ինչ որ ես տեսա երեք այն օրը որ գնացի խանութում է ինչ որ տեսել եմ, նույնն է։ Հա, տեսեք ինչ է։ Այս մասը սենց մի քիչ ուռուցիկ է։ Նայեք, սենց որ անեմ, երևի կտեսնեք, տեսեք։ Սենց ինչ որ խորքը բորթերով է։ Լավ, բացենք։ 3 բաժնից է բաղկացած։ Այսպեսին է։ Առաջինը տեսնենք համապատասխանում է, թե չէ 2 տեսակի կանոն,
ռետի, ենթադրում եմ ամենայժան, ես հիմա պետք է գնամ խանութ, ես ամենը նորից գնեմ, երկու տեսակի գրիչ, մատիտ, եկեք կոնսերվացենք, այստեղ այսենց մատիտներ են, ոչ մի բրենդ ես մատիտը չունի, այսինքն բրենդային ինչ-որ մատիտ ճան հայտ մատիտա, եկեք ստուգենք տեսնենք լավ է աշխատում, ընդհանրապես իրանց այս մատիտը ինչա ներկայացնում, չէ լավն է, փափուկ մատիտա, ես անցանք առաջ, այս սրան հասկացանք, այս ամեն մեկի վրա պետք է կպցնեմ իր անուն ազգանունը ժողովուրդ, որպեսզի ամեն այս մատիտը չկորի, եւ կա նաեւ երրորդ այս բաժինը, այս մեկը բրենդ է, բարեբախտաբար, Giotto բրենդն է, հենց անդավն է, այս սրանց վրա պետք է կպցնել իր անուն ազգանունը, երբ որ գան, պատվիրել եմ կրկին Ամազոնից այդ բոլոր էտիկետները, պիտակները, վերջ, այսպիսին է, սա բավարար չէ ժողովուրդ, եթե դուք տեսնեք ցուցակը, թե ինչեր է պետք առնել, այդ 5-ից սրանից է պետք։ Սա ասենց վերցնում ենք, որպեսզի հարմար լինի այս մատիտների բանի համար, իսկ այն մնացած ամեն ինչ ինչ-որ ես կառնում, ես կդնեմ այստեղ, հույսով եմ կբավարարի, որտեվ քանակությունը իրերի ինչ-որ ուզում եմ, դուք ուղղակի ձեզ պատկերացնել չեք կարող։ Հույսով եմ ինքը կուրախանա, սիրուն է, բան չունեմ ասելու, սիրուն է, հատկապես այս մասը, որ սենց ուռուցիկ է։ Մի քիչ այս չհասկացա, այս ինչ պետք է անել, ոնց պետք է զապոկել, որտեղ հեչ սիրուն չի, այս վրան, բայց դե լավ, այս կհասկանամ։ Վերջ, այստեղ թուղթը։ Այսքաններ իմ պատվերը, ժողովուրդ ջան, այսքաններ։ Սպասենք, տեսնենք հաջորդ պատվիրները երբ կգան եւ շարունակեմ ես իմ գնումները կատարել, որտեղ դեռ սա սկիզբն է, ժողովուրդ, սկիզբն է։ Ժողովուրդ, իջանք արդեն, իջել ենք խաղանք, իրանք երջանիկ են, ասեմ ձեզ, պարում են, երգում են ստեղ, չգիտեմ ինչ են անում, ակնոցները դիր, նայում եմ, ակնոցները դիր, լի, ակնոցները դիր, ժողովուրդ, այնքան շոկը, ձերը տավ, դով է, դու դիր, սրանց տեսեք, ոնց են ուրախած է, ժողովուրդ, երեք, վախենալու բան տեսանք, ու ես արդեն վախենում եմ, հեսա ձեզ էլ ցույց տամ դուք էլ վախենաք, հələ ստեմ նայեք, հույսով եմ, ոչ մեկ չի տարե, չէ, միա ձեզ խնդրում եմ նայեք ստեղ, ես չեմ դուք եք, ես ինչա, ես ճիշտ եմ ամեն ինչ հասկացել, օծի կաշի է, ինք իրա կաշինա փոխ է, ժողովուրդ, ու թողել է ստեղ, մի կտոր է ստեղը նայեք, վերջ, այդ նշանակում է, որ մեր ընկերները այստեղ են, ու ես չգիտեմ ինչ անեմ, չնայած ինչ կամ անեմ, մի կողմից մարդիկ կան ասում են դե լավ է, որ օծ կա, ուրեմն մուկ չի լինի, մեկն ասում է, չգիտեմ ինչ չի լինի, ես իմ ժողովուրդ չգիտեմ, տեսակ նեղվեցի, հələ ստեմ նայեք ես բիբարներ ինչ օրի են, հələ նայեք ինչ լավն են ես կլոր բիբարները, ես ինչ հա, նենց շոկ հա ժողովուրդ, այո, նենց շոկ հա, չեք կարա, այո, ոչ, նայեք, են բուջրիկը կարմիրա, ես բուլաղարական են բիբարներն են երևի, հա, դրանա նման, կարմրում են, նայեք, սրանք հլս դե նայեք, մնում է հասնեն, ոչ թե սենց հետո բոկվեն ու ընգրեն գետնին, բայց ոնց ես կայմ մեծ օծ չի, ժոր չգիտեմ, բայց ինքը իհարկե կմեծանա ենթադրաբար, հո փոքր չի մնալու, չէ, էլ չենք ասում, որ կողը իրա մաման գա, խայտարակ բան, հելս դե նայեք, լուր են, հելը նայեք ինչ լավն են ես բիբարները, լավ աճում են, դեղե կան, մի հատը ստեղ կա ուզեմ պոկեմ, հելը սպասեք, ես մի հատը ստեղից հանեմ, թյաս ինչ ես եկի կաշիտ, մեր բակում փոխ է այն մարդանց, որտեղ այդ բիբարը, այս, պոկեմ թե չպոկեմ, ձեր կարծիքով պատրաստա, թե մի չսպասեմ սրան, հելը մեկ է մի բան, հելը նայեք, սենցերն եք, օ, ես ինչ հետ են, հելը նայեք, սենցերն եկան, հելը մի բան էլ հարցնեմ, ժողովուրդ, ինչ որ ժամ կա, որ պետք է ջրել, առավոտ, երեկո, թե կապ չունի, ասենք հիմա էլ կարամ ջրեմ, թե կփչացնեմ, կվառեմ,
Մեր հարևանն այսօր ինձ թվում առաջի օրն է մնացել այստեղ։ Մեքենան ստեղ էր։ Ամբողջ օր։ Հիմա էլ մի հատ բան ունի, որ sense ձեռքով սայլակ կա է, որ գնում ես խանութ, այստեղ Իտալիայում եւ ընդհանրում եմ ամբողջ Եվրոպայում շատ ընդունված է, նայեք հələ ինչ լավ մեծացել է։ Այնց եմ վախում, որ այդ օծը ես sense հանեմ ու բարձվի ինքս տեղա։ Այո, կոմից նայեմ։ Տեսնեմ։ Այ հաստատ ինքս տեղրեմ կար։ Հələ նայեք իր այգին ինչ վիճակում է։ Արդեն կհասկանաք, որ sense տեղում կարա ինչ ասես լինի։ Նենց եմ վախենում, որ այսինքն հեսա ես շարժեմ ու ինքը sense հարցակվի իմ վրա։ Ես մեծ եմ, ինքը փոքրիկ է, նույնիսկ ինչ լավն է։ Բայց ես ոնց ենք իմանալու, այս ծմերուկը օրինակ եղել է, թե չի աժոտ, ոնց ենք դա հասկանալու, այս էլ լավ է լնենք։ Ոնց ենք իմանալու։ Ուսս լիքը կա, գիտեք, որ sense պատատվեմ, լիքը ծմերուկ կա։ Էս ինչ է։ Ահա սեխա։ Սեխա մի հատ, հեսա մի հատն ես, օ, հələ նայեք ինչ մեծ է։ Հələ նայեք ժողովուրդ, մի հատիկը ստեղ է, հեսա, ճուտիկ։ Բա հələ սրան նայեք ինչ մեծ է։ Օծու ջան, օ, մի հատ էստեղ կա։ Էս ինչ շատ է, ժողովուրդ, ինչ հավես է։ Ամեն ինչ հավես էր բացի սոցից։ Այդ հեչ հավես չէ, ժողովուրդ։ Տեսակ զուկինիներս հեչել չփչացավ, հələ նայեք ոնց աճ է։ Տեսակ, չբռնեմ, մի քիչ ջրեմ հիմա, ինչ կլինի։ Ջրեմ էլի։ Լավ աչալ, ինչքան ռոկոլա է։ Դեկիկ մոտիկից գնանք նայենք, մինչև չեմ ջրել։ Բա հələ այս զուկինիները ինչ մեծ են։ Այ կարող եմ մանա գալ ինքը իր համար, գիտեք։ Ես sense այս մեջներով մամա ջան, ես եմ ժողովուրդ։ Վարունգը։ Ոչ չգիտեմ։ Հələ բայց սաղիկի սիրունությունը նայեք։ Հələ նայեք ինչ մեծ։ Ինքան է կոկոմա վրան։ Բայց գիտեք, ինձ նախանձեցի այս հարևանին։ Ես էլ եմ հեսա գնալու ինձ առնեմ այդ բանից, սայլակից։ Այնց թվում է այդ հետ օծերը ստեղ են, օծը աստված գիտի, այստեղ են, հաստատ սրա տակն են, գիտեք։ Մենց լավ տեղ է էլի իրանց համար իմ կարծիքով։ Հələ մի հատ նայեք այս դանդուրը։ Հələ ստե նայեք։ Հələ սիրուն դանդուրը նայեք, հələ ստե նայեք։ Պոկելու եմ հեսա տանեմ ուտենք։ Հələ նայեք ինչ սիրուն ու լավն է։ Մեծ բացվել է հավեսով։ Գնամ ջուրը միացնեմ, գնամ ջրեմ ժողովուրդ։ Չգիտեմ կարելի է, չի կարելի, լավ բան եմ ամ թե չէ, բայց մտածում եմ ջրեմ։ Դուրս եկավ ամեն դեպքում այդ սայլակը։ Ես երևի մի հատ ձեռք կբերեմ ինձ համար, որտեվ շատ հաճախ է լինում, ես մենակ եմ գնում գնումների ժողովուրդ։ Ու ես մեքենա, այսինքն մեքենա ունեմ, մեքենա վարելու իրավունք չունեմ։ Ես այստեղ չունեմ պատենտա, այսինքն վարորդական իրավունք, իտալական չունեմ, հայկական ունեմ, իսկ հայկականը այստեղ չի անցնում ժողովուրդ։ Դա պետքա նորից ես գնամ քննություն հանձնեմ, սկզբից հանձնեմ թեորետիկ մասը տեսական, այնուհետև վարելու քննություն հանձնեմ, դրա համար պետքա ժամանակ, որ ես կարողանամ ինձ տրամադրեմ, ես ինքս ինձ առաջինը, որ նախ գնամ նորից կուրսերի, նորից սովորեմ, փորձեմ այդ քննությունը հանձնեմ, բավականին դժվար է, միջազգային Իտալիայում հեշտ չի։ Բավական ժամանակ է պահանջվում, որտեղ շատ քիչ ժամանակ են տալի, կարծեմ 30 հարց է, կարելի է սխալվել 3 հարց, էկրանի վրա այսինքն մատի նշում եք այո, ոչ, ճիշտ է, սխալ է, բոլոր հարցերին, եւ հենց այդպես էլ տեղի ունենում քննությունը, բայց ես պետք է ամեն դեպքում անեմ, որտեղ ինձ խանգարում է դա, ես կամ ամուսնուս հետ պետք է շրջեմ, կամ տաքսի եմ կանչեմ, կամ տրանսպորտ։ Իսկ սուպերմարկետ, քանի որ կողքն է, ոչ այնա տաքսի կանչեմ, չի էլ գա այսքան ճանապարհի համար 5 րոպե այստեղից այնտեղ, բայց միևնույն է, եթե ծանր բան ես բերում, նույնիսկ այդ 5 րոպեն քեզ համար դժվար է այդ ապրանքը բերել, հա։ Շատ անգամ լինում է ինչ-որ բան ես տեսնում եմ ուզում եմ առնեմ, չեմ առնում, որտեղ ուղղակի վիճակի չեմ այդ ամեն ինչը ինձ հետ բերելու։ Դրա համար էս իր միտքը ինձ դրուկ, ինքը մեքենա ունի, բայց ինքը մեքենան տեղից չշարժեց, քանի որ մոտիկա ոտքով գնաց, իր սայլակով գնաց, գնումները կանի, կլցնի մեջը կբերում։ Ես երևի նույն կերպ կվարվեմ եւ կպատվիրեմ ինձ մեկ սայլակ ընկերներ, որտեղ իսկապես շատ հարմար բան է։ Ակերով գնում ես սուպերմարկետ եւ այլն, շատ հարմար է։ Անպայման ես ինձ կպատվեմ։ Ես ձեզ ասեմ, առաջ երբ որ փուճուրներս փոքր էին,
Ես ունեմ ցենց երկու տեղանի ոնց որ զույգերի համար նախատեսված մանկասայլակ, որտեղ տարբերությունը երեխաների մեջ 1.5 տարի է, երկուսն էլ մանկասայլակում էին նստում։ Եվ ես ինչ որ գնում էի, այդ սայլակը շատ մեծ սենց հատված ուներ, որ կարելի էր պահել։ Ես ամեն ինչ դնում էի այնտեղ, գալիս էի տուն, եւ ես ծանրություն երբեք իմ ձեռքում չէի վերցնում, բայց հիմա էլ այդ բնականաբար մանկասայլակ չկան, իրանք ոտքով են երկուսն էլ։ Եվ փաստացի ես զգում եմ դրա բանը, որտեվ ինձ դժվար է։ Նույնիսկ 5 կիլո էլ եթե ես վերցնեմ, 5 կիլոն էլ ես զգում եմ իմ ձեռները ցավում է հետո։ Չեմ ուզում ռիսկի դիմեմ, ես նույնպես կվարվեմ եւ կգնեմ ինձ համար սայլակ։ Ժորտ մտածեցի, հարմացրել են իրանց տեսականին, սենց բարձր են ստացել 5 եվրո, տարբեր ծղոտի, սենց բաներ, սենց դեկորատիվ, ինչ թեթևա ծանր չի։ Այս է սիրում, բայց չգիտեմ ինչ արժի, գիտեք, չգիտեմ ոնց թեքեմ առանց ջարդել, այ թեքեցի 8 եվրո։ Շատ սիրուն են այս երկու գույնների միջայլոց, շատ լավն են։ Տարբեր սենց ծղոտի բաներ են, դեկորացիան, այս գիտեք երևի տանդեմը դնելու համար սիրուն կմի, գիտեք։ Տարբեր դեկորատիվ բաներ են, այսա նորություն ես չկար։ Ես եւի բաղում, հա պետք է դնել, չգիտեմ որտեղ։ Ես ունակ խոհանոցում սենց մի բան կկախեի, գիտեք, թիթիս։ Լավն է։ Նոր բաներ են ստացել շատ։ Օ, հենա այնտեղ էլ կա, չի տեսել, եկեք գնանք նայենք։ Ամբողջ բաժինը սեզոնային դեկորա։ Այսա նոր, այս էլ չկար սենց բան, սենց սրտիկ փայտից, մանգոյի փայտից իդեպ։ Այս ինչ է։ Սենց բաներ կան։ Տարբեր չորացած ծաղիկներ, ոչ բնական։ Նույնիսկ անձեռոցիկներ կան այք այդ թեմայով։ Սրանք էլ կան, այս էլ կա։ Լավն են սրանք։ Մի հատ սա վերցրեցի ու մի հատ նայեք, այս դպրոցում երեխայի հետ պետքա տանք, իրանք դպրոցում ամեն մեկը իր հետ բերում է սա, ես չգիտեմ սրա անունը ոնց է, տավալիոլո իտալերեն ասում են։ Ամեն մեկը իր անունը գրում է վրան։ Եվ այսենց սիրուն դնում է իր ափսեի տակ ընկերներ, դրա համար ես վերցրեցի, որ համ դպրոցի, համ տան համար փոճուրներս ունենան։ Այսինքն հենց նայեք ոնց բնական լինի, հələ տեսեք։ Շատ սիրուն սեղ ծաղկամաններ են, դեկորներ են, մոմակալներ են, ինչ ասես կա, այս հետաքրքիր մոմակալ է, թե ինչ է։ Լույսի կա մեջ ուղղակի։ Լույսի կնեք վառում են։ Բալես ծղոտի ես զամբյուղիկները ինչ լավն են։ Նոր ասմա որ տեսնում ես լավ բան վերցրա։ Ես ասախ կվերջանա ու դու էլ չես հասնի։ Ես էլ լավ էլ կաղինի ձևով ես ամանիկը։ Ոնց եմ սիրում ես սեզոնային դեկոր, հատկապես աշնան ժողովուրդ։ Դա իմ թուլությունն է։ Հələ ես ինչ սիրում, ինձ է ճաշակով արած են, հələ ստե նայեք։ Գիտեք, սենց աչքդ հանգստանում է, որ նայեմ ես մի տեսակ։ Շատ գունային ամեն ինչը շատ ճաշակով ընտրված եւ արված է ժողովուրդ, իսկապես որ շատ գեղեցիկ է։ Ինչ հավես է, չէ՞։ Գնացինք առաջ։